Բարևձեզ։ Արշավադ Բրյուսելում կայացավ Արևելյան գործընկերության գագաթնոժողովը, ժողովը, որի շրջանակներում տեղի ունեցավ նաև Փաշինյան-Ալիև երկու հանդիպում։ Այսօր Factor TV-ի ուշադրության կենտրոնում Բրյուսելյան գագաթնաժողովի արդյունքներն են։ Թեման քննարկելու են քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի, ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արեգ Քոչինյանի, քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ Միքայել Նահապետյանի հետ շնորհակալություն հաղորդման հրավերն ընդունելու համար։ Բրյուսելյան գագաթնաժողովի ժամանակ ամենասպասված իրադարձությունը Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի նախաձեռնությամբ կազմակերպված Փաշինյան-Ալիև հանդիպումն էր, տևեց 4.5 ժամ, և հայտնի դարձավ, որ Բրյուսելը չի սահմանափակվում միայն հումանիտար աջակցությամբ, նախատեսում է նաև մասնագիտական և տեխնիկական աջակցություն տրամադրել Հայաստանին և Ադրբեջանին սահմանների դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթացների համար։ Արևելյան գործընկերության երկրները ողջունել էին այս հանդիպումը, համարելով, որ այն չափազանց դրական քայլ էր 30 տարվա հակամարտությունից հետո։ Պարոն Ստեփանյան, ես կուզեի ձեր կարծիքն իմանալ, արդյոք իրականում այս հանդիպումը, Բրյուսելի այս նախաձեռնությունը, ինչպես շատերն են ասում, որոշակի ակտիվացում է Եվրամիության արևմուտքի մեր տարածաշրջանում։ Իսկ ասեի, դա որոշակի ակտիվացման շարունակությունն է։ Ընդհանուր առմամբ այն ինչ տեղի ունեցավ Բրյուսելում դրամաբանական էր, և դա Սոչիում հանդիպման դրամաբանական շարունակությունն է ըստ իս։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ Ռուսաստանը, ինչը այն բոլորը, ինչը վերաբերվում է հումանիտար ոլորտին, նախընտրում է աշխատել Եվրոպայի հետ։ Ռուսական կողմը մեկ մոնոպոլիա է պահում Հարավային Կովկասում, դա ռազմական մոնոպոլիան է, այստեղ պետք է ուրիշ երկրների զորքեր չլինեն։ Ինչը վերաբերվում է ֆինանսական աջակցության, հումանիտար հարցերի լուծման, այդտեղ Ռուսաստանը բաց է համագործակցության համար։ Մասնագիտական տեխնիկական հարցերում, որովհետև հիշում ենք, որ Պուտինը հայտարարեց, որ այս գործընթացներում որևէ մեկի մասնակցության կարիքը չկա, նկատի ունենք սահմանների որոշման և գործընթացում։ Նո, Պուտինը շատ բան կարող է հայտարարել, բայց դրա համար գոյություն ունեն բանակցություններ, իսկ բանակցությունները գնում են, մենք գիտենք, որ Էմանուել Մակրոնը և Վլադիմիր Պուտինը բազմիցս անգամ հեռախոսություններ են ունեցել այդ թեմաներով, եղել են զրույցներ Շարլ Միշելի և Վլադիմիր Պուտինի միջև, այնպես որ ամեն ինչ համաձայնեցված է իմ կարծիքով, խոսքը գնում է զուտ այդ հումանիտար մասով, և դա ընդամենը դրա շարունակությունն է, և որևէ նոր բան մեծ հաշվով Բրյուսելում մենք չլսեցինք, այդ նույն երկաթուղային կոմունիկացիայի վերաբացման հարցը քննարկվել է նաև Սոչիում, և դրա մասին նշվել է։ Այսինքն ակտիվացման մասին չեն կարող խոսել։ Կա որոշակի ակտիվացում այն ոլորտներում, որը համաձայնեցված է Ռուսաստանի հետ։ Պարոն Քոչինյան, արևմուտքի ակտիվացման մասին ձեր կարծիքն էլ կուզեի իմանալ, արդյոք կա ձեր տպավորությամբ, ձեր կարծիքով, և արևմուտքի այդ ակտիվացումը, եթե կա այդպիսին, տեղի ունենում այն փուլում, երբ Ռուսաստան և արևմուտք հարաբերությունները բավականին լարված են այլ հարցերում։ Մենք կարող ենք ասել, որ այդ լարվածությունը կարող է տեղափոխվել նաև մեր տարածաշրջան Բրյուսելից հետո։ Շատ բարի, ես մինչև ցույց ձեր հարցին պատասխանելը կուզեմ ձեր առաջին հարցի հետ կապված մի կարևոր արձանագրում անել։ Արևելյան գործընկերության երկրները, որ հայտարարում են, թե 30 տարվա կոնֆլիկտից հետո կարևոր է այս հանդիպումը, դա այդ ցանկալին իրականից շփոթելու պրոբլեմն է, որովհետև կոնֆլիկտը ավարտված չէ, 30 տարի հետո չի այս հանդիպումը, կոնֆլիկտը դեռ շարունակվում է, և կոնֆլիկտը շարունակվելու այնքան ժամանակ, քանի դեռ լուծված չէ Արցախի, ուրեմն, կարգավիճակի հարցը։ Հիմա ինչ վերաբերում է, ուրեմն, բուն ձեր հարցին, տեսեք, այն, որ Բրյուսելյան հանդիպումը ինքը կարևոր էր առաջին հերթին այն դրամբանության մեջ, որ 44 սուրյա պատերազմից հետո ըստեղության ստեղծվել էր ձևաչափ, երակողմ ձևաչափն է, որը իրականում քառակողմ է, ուղղակի 4-րդ կողմը տենց բան, այսպես ասած, հանրային տիրույթում չի երևում առանձնապես, ուրեմն այդ երակողմ գործընթացը ունի և օբյեկտիվ, և սուբյեկտիվ որոշ հանգամանքներ, որոնք որ չեն ելնում Հայաստանի երկարաժամկետ ու նույնիսկ միջնաժամկետ շահերից։ Եվ այս առումով մեզ միևնույն ժամանակ, նաև 44-սյա պատերազմից հետո Հայաստանը չուներ համապատասխան ռեսուրսներ ամորտիզացնելու համար այս քառակողմ գործընթացում տեղ ունեցող պրոցեսները, հա, եւ այս առումով մեզ իհարկե շատ կարևոր էր, որպեսզի լիներ սրան զուգահեռ գործընթաց։ Հիմա կարելի է համարել արդյոք Բրյուսելը որևէ նոր գործընթացի մեկնար, կամ ինչպես դա հիմա ասվում, արևմուտքի ակտիվացում։ Ես կարծում եմ դեռևս ոչ, սա ընդամենը մի քայլ էր, որը իհարկե չմնաց հումանիտարի ուրեմն շրջանակներում, այդ մասնագետների ուրեմն ներգրավվածությունը եւ փորձագիտական աջակցությունը ինքը նաեւ քաղաքական հայտարարություն է, հատկապես Սոչի
վերջից հետո, երբ որ հայտարարվեց, որ ստեղծվել է այդ երկու կողմ հանձնաժողովը դեմարկացիա եւ դելիմիտացիա զբաղվող, եւ լինելու է ուրեմն խորհրդատվական ռուսական մասնակցությունը։ Հիմա եթե մենակ խորհրդատվական մասնակցությունը ռուսականն է, ինքը հայտնի չափով դառնում է արբիտրաժային։ Բայց եթե այդ մասնակցումը նաև 4-րդ կողմը, հիմա հանձինս այս պայության դերևս եվրոպացիներն են, հա, այդ արբիտրաժայնության բանը հայտնի չափով ուրեմն թուլանում է կամ ընդհանրապես վերանում է։ Ամենից որ սա այսպես տեխնիկական կամ մասնագիտական չէ, սա հենց քաղաքական հայտարարություն է, ու սա կարևոր արձանագրում է։ Բայց նույնիսկ եմ ասում, դերևս վաղ է խոսել ինչ որ արեկտիվացման կամ ինչ որ նոր գործածնեի ծավալման մասին, սա կարևոր առաջին քայլ է։ Լարվածության խնդիր էլ չի լինի Ռուսաստանի հետ։ Բնական է, որ լինելու է լարվածության խնդիր, եւ հենց այս քաղաքական հայտարարությունն է լինելու այդ լարվածության խնդրի ուրեմն առիթներից մեկը։ Միևնույն ժամանակ, այն որ Ուկրաինայում լարումը սպառնում է դառնալու մուլտիռեգիոնալ ուրեմն ճնշման, ուրեմն առարկա Ռուսաստանի եւ Արևմուտքի մեջ, դա էլ է փաստ, եւ այո, Բրյուսելը շարունակության պարագայում, այսինքն եթե այդ գործընթացը ունենում է շարունակություն, մենք տեսնում ենք Ղարաբաղի Արցախյան հիմնարարցի միջազգայնացման նոր էտապ եւ Արևմուտք Ռուսաստան որոշակի ուրեմն միմյանց դեմ կազմակերպող աշխատանք, այսպես ասենք, ապագայում, եթե նույնիսկ ասում եմ այս պրոցեսը ունենա շարունակություն։ Սոչի, Բրյուսել եւ բոլոր հանդիպումներում, ձևաչափի հանդիպումներում հարցերի հարցը մնում է Զանգեզուրի միջանցքի հետ կապված անորոշությունը։ Ալիևը Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ հանդիպմանը հայտարարեց, որ նույնացրեց Զանգեզուրի միջանցքը Լաչինի հետ, դրան հաջորդեց Նիկոլ Փաշինյանի արձագանքը։ Նա ասաց, որ այս մինչ այս պահը եղած ոչ մի քննարկումներում նման աղեր չի եղել եւ Հայաստանը այդ տարբերակը չի ընդունում։ Պարոն Ապետյան, հաշվի առնելով երրակողմ հանդիպումը, նկատի ունեմ Փաշինյան, Ալիև եւ Միշել, ինչ ենք մենք այս հարցի հետ կապված ստանում, հա, Բրյուսելը ինչ կարծիք ունի Զանգեզուրի միջանցքի հետ կապված։ Բրյուսելը նման կարծիք հրապարակավ չի հայտնել։ Ու հայտարարությունը բոլորը վերլուծում են, որ այնտեղ չկա միջանցք, բառ դրանով մենք պետք է իսկ իմ անձնական ինֆորմացիայի աղբյուրները բավարար չեմ Բրյուսելի պաշտոնական կարծիքը շոշափելու համար, թեկուզ յետ կուլիսային կարծիքը շոշափելու համար, տեսեք։ Իսկ եղած հայտարարությունը Բրյուսելյան հանդիպման ընդհանուր տրամաբանության մասին ես նախ կուզենայի մի քանի բառ խոսենք, որովհետև ինձ թվում է դա կարևոր է հասկանալու համար, թե այս ակտիվացումը կամ եթե մենք դա ակտիվացում չկոչենք, իրադարձությունը ինչ ֆոնի վրա է տեղի ունենում։ Երբ որ դու կազմակերպում ես միջոցառում, որի շրջանակներում ակտիվ եռացող կոնֆլիկտի կողմերն մասնակցելու, քո անձնական քաղաքական քաշի եւ քո ներկայացրած աշխարհական կենտրոնի կշռի հարցն է, այնտեղ անպայման նման առերեսում կազմակերպել, ինչքան կտևի, ինչ բովանդակություն կունենա, դա հարցի երկրորդ ոչ պակաս կարևոր կողմ է, բայց հանդիպման փաստը ինքնին, այսպես ասեմ, կարող էր նաև լինել զուտ պրոտոկոլային, այսինքն կարգավիճակը արձանագրող։ Բովանդակային իմաստով հանդիպման արդյունքները, երբ որ նայում ենք, տեսնում ենք, որ այդ մասնագետների կոմպոնենտը հանած, խոշոր հաշվով խոսակցությունը եղել է կամ շարունակում է մնալ բոլոր պլատֆորմներում նույն հարցերի շրջանակի մասին, եւ կողմերի դիրքորոշումները հիապես չեն փոփոխվում, այսինքն եւ Սոչիում կարդ ըմբռնումը երկաթուղային կոմունիկացիաները բացելու հետ կապված, եւ այստեղ ավելի բաց հստակ հայտարարությամբ դա տեղի ունեցավ։ Ինչ վերաբերում է միջանցքի խնդրին, միջանցքի մասով ես կխուսափեմ այսպես մի անշանակ ուղիղ հետեւություններ անելուց եվրոպական գծի, որովհետեւ միջանցքի ոսկ հայ-ադրբեջանական թեմա չէ, եւ այսպես կոչված միջանցքի թեման, եւ խոշոր հաշվով դա վերաբերում է մեր մայրցամաքում տնտեսական եւ աշխարհական ուղիների վերաձևակերպման, վերակողմնորոշման խնդրին, եւ հետեւաբար Ադրբեջանը եւ նաեւ Թուրքիան իր աջակցությամբ նրանք մեկ ուղությունից, մեկ կենտրոնից, մեկ տնտեսական պրոյեկտի տրամաբանության շրջանակներում են գործում, եւ մենք մեր մասնագիտական եւ պետական կառավարման համայնքը կարիք ունի հասկանալու, թե դա ինչ բնույթի պրոյեկտ է եւ ինչ է իրենից ենթադրում, եւ այդ պրոյեկտը հակադրության մեջ է մեկ այլ խոշոր պրոյեկտի եւ նրա շարունակների միջեւ, այսինքն այս թեմայում ոչ ես կարող եմ հստակ միանշանակ գնահատականներ տալ, ոչ
ոչ էլ կարծում եմ, որ Բրյուսելի վերաբերմունքն է միանշանակ։ Դա այդ մասով։ Անհետացությունը բնականաբար Լաչինի եւ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի համակշռումը, որովհետեւ այդտեղ կան մի շարք առանցքային տարբերություններ եւ դա մենք պետք է ինքներս մեր ու աշխարհի համար նաեւ ֆիքսենք։ Ամենակարևոր խնդիրը հետեւյալն է, որ միջանցքները լավ բան չեն։ Միջանցքները հաճախ կամ առավելապես ստեղծում են խնդիրներ եւ ռիսկ են պարունակում միջազգային խաղաղության համար։ Եվ դրանից օգտվել պետք է բացառապես այդ մեխանիզմից, միջանցքային մեխանիզմից պետք է օգտվել բացառապես այն դեպքերում, երբ որ 100 հազարավոր մարդկանց կյանքի անվտանգության խնդիր կա։ Ինչ մենք ունենք Ղարաբաղում։ Եվ դրա համար է, որ կա միջազգային ըմբռնում Լաչինի միջանցք երևույթի եւ կարգավիճակի շուրջ։ Հայկական կողմը Ղարաբաղն է պահել իր դիրքորոշում, այսինքն հստակ է, հասկանալի է, որ հայկական կողմը մինչև վերջ պնդելու է։ Բարերի մակարդակում դա հստակ է, գործողությունների մակարդակում կապրենք կերևա։ Ես կուզենամ նաեւ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրեմ մի հետաքրքիր փաստի, որ հիմնական Պանավեճը վերջի օրերի հետևյալի շուրջը մաքսակետեր կլինեն, թե չեն լինի, եւ Ադրբեջանը պնդում է, որ չպետք է լինեն, Հայաստանը պնդում է, որ պետք է դա սուվերենության ցուցանիշ է, պետք է լինեն, Ռուսաստանի Դաշնությունը ոչ տարածի, բայց պնդում է, որ երկրի օրենսդրությանը համապատասխան պիտի դա կազմակերպի, եւ սրան զուգահեռ օրինակ շատ հետաքրքիր է հանրայնացված առաջարկը, որ իսկ ուծ Ադրբեջանը կուզենա ԵԱՏՄ-ի դիտորդ դառնալ, որովհետև մենք գիտենք, որ ԵԱՏՄ-ի հետ կապված մաքսային այլ ռեժիմներ են գործում, իհարկե ոչ դիտորդի կարգավիճակի համար անպայման, բայց հետագա փուլերում, եթե օրինակ ինչ-որ մեկը դառնում է Եվրասիական տնտեսական միության անդամ, իր համար այլ կարգավիճակ է գործում։ Այս process-ները պետք է շարել սեղանին ու հասկանալ ինչա կատարվում, առաջ քաշել լուծումներ։ Ստացվում է, որ այժմ պայմանավորվածություն կա միայն երկաթգծի մասով։ Շարլ Միշել հայտարարեց, որ ավտոմոբիլային ճանապարհների մասով համաձայնության դեռ չեն եկել։ Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը երեք հայտարարեց, որ Բրյուսելում տեղի ունեցած հանդիպման ընթացքում Ադրբեջանի հետ իրենք վերահաստատել են Երազգ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղու կառուցման իրենց որոշումն ու պայմանավորվածությունը։ Պարոն Ստեփանյան, սա մեզ ինչ է տալիս։ Դուք կարծում եք, որ Ադրբեջանը այդ պայմանավորվածությանը ընդառաջ կգնա, այսինքն այդ պայմանավորվածությունը կարող է կյանքի կոչվել, դրա համար պայմաններ կան, հնարավորություն կա։ Այսօրվա դրությամբ չկա։ Այս մթնոլորտում, որը գոյություն ունի այսօր հայ-ադրբեջանական հարաբերություններում, այդ պոտենցիալը ես չեմ տեսնում։ Մենք ինչի շուրջ ենք մենք մեր այսպես տեսլականը կառուցում։ Գիտեք, ընդհանրապես մեր տարածաշրջանում քաղաքականությունը 44-օրյա պատերազմից հետո կառուցվում է միֆերի շուրջ։ Ամենայն դեպս, երբ որ մենք գետնի վրա կանգնած փորձում ենք դա վերլուծել, այդպեսի տպավորություն է ստեղծվում։ Մեկը փորձում է մեծ Տուրանի նախագիծ իրագործել, մեկը փորձում է Ադրբեջանի և Թուրքիային մցնել ԵԱՏՄ-ը։ Մենք մնացել ենք այդ ամենի ինչի մեջտեղում։ Հիմա մեծ հարց է առաջանում այդ պրոյեկտներից ո՞րն է իրագործվելու, որովհետև իրանք ընդհանուր առմամբ իրար 100%-անոց հակասող պրոյեկտներ են։ Հիմա մենք Հայաստանը, մեր Սյունիքը հայտնվել է այդ ամեն ինչի մեջտեղում, դա մի բարակ sense թել է հողի, որը որ այդ ամեն ինչի հակասությունների կիզակետում է այսօր հայտնվել։ Իզուր չէ, որ այդ ճարաբաստիկ Զանգեզուրի միջանցքի խնդիրը այսօր այդպեսի մեծ ակտուալություն է ստացել, եւ առաջի հերթին դրա մասին ճիշտ է Ալիևն է խոսում, բայց իրականում Թուրքիան է կանգնած հետեւում։ Առաջի շահառուն Զանգեզուրի միջանցքի ճակերտների մեջ եմ ես դավերցնում, դա Թուրքիան է, որովհետեւ այն ինչ որ մենք անցալում ենք մեծ Տուրան, շատերը սկեպտիցիզմով են դրան վերաբերվում, Էրդողան անցալում է որպես ռեալ պրոյեկտ, որը որով որ նա փորձում է երկրի ներսում իր թույլատած հեղինակությունը վերականգնել, եւ դա առաջի քայլն է Զանգեզուրի միջանցքը։ Նույնը կարող ենք ասել Ռուսաստանի մասով։ Մենք տեսնում ենք, որ հենց այսօր երեք Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը Բաքվում հայտարարեց, որ Ադրբեջանին հրավիրում են ԵԱՏՄ-ը որպես դիտորդ։ Դա առաջի քայլն է, Ազարբայանն է դա ասել, Ագանայի մակարդակով են դրա մասին խոսում, այսինքն դրա իրար հակասող պրոյեկտներ են, որտեղ շատ մեծ դեր ունի Զանգեզուրի միջանցքը, թե որ այդ պրոյեկտներից իրականանա։ Իսկ Հայաստանը այս
իրավիճակում ցանկանում են այդ երկաթգիծը օգտագործել։ Ունեք այդ հնարավորությունը կամ դա ինչի վրա է հիմնված։ Դա լավ է, վատ է, դա էլ պետք է ի վերջո հասկանանք։ Երկաթգիծը դա այսօր ամենահեշտ իրագործվող եւ ամենաթույլ ցավալի հարցն է, որը կարող են առաջ տանել, դրա համար երկաթգիծը բերել են առաջ։ Ինչի մասին է խոսքը գնում։ Երասխի հատվածում Հայաստանը Նախիջևանին կապող մի քանի կիլոմետր երկաթգիծ պետք է մենք վերականգնենք, ասենք դա Հայաստանի համար բավականին հեշտ տարբերակ է։ Ես կարծում եմ, որ լավագույն դեպքում խոսքը գնում է բեռնափոխադրումների մասին, չնայած մասնագետները, ես այդ ոլորտում մասնագետ չեմ, պնդում են, որ դա մեզ բոլորովին պետք չէ, որովհետև վրացական ճանապարհը մեզ համար ավելի լավ հնարավորություն է, եւ նաեւ մենք պետք է հաշվի առնենք, որ 2 տարի հետո Լարսում էքսպլուատացիայի մեջ մտնելու է նոր թունել, որը որ կրճատելու է ճանապարհը, այդ ծմերը, որ փակվում է 11 կիլոմետրով, որ ծմերը ճանապարհը այլևս չի փակվի։ Ճիշտ է, երկաթուղային տրանսպորտը միշտ եղել է ամենա ձեռնտու, պետք է, չգիտեմ, գինը չպետք է վճարենք։ Ու եթե խոսքը գնում է Զանգեզուրի միջանցքի մասին, միանշանակ այո, պետք է վճարենք։ Իսկ կա նման հնարավորություն, այսինքն կարծում եք, որ այս երկաթգիծը Զանգեզուրի միջանցքի հետ այսպես սակարկության մեջ է։ Կարող է այդպեսի փորձ լինի Ադրբեջան եւ Թուրքիայի կողմից, բայց ես չեմ կարծում, որ Հայաստանը պետք է այդ խայցը կուլ տա, որովհետեւ դա ոչ մի դեպքում հավասարազոր փոխանակում չէ։ Սա ստրատեգիական նշանակություն ունի այդ տարածքը, ես դրա մասին էի խոսում, երբ որ խոսում էի Մեծ Թուրանի եւ ԵԱՏՄ-ի մասին։ Իսկ երկաթգիծը ընդհանրապես ռեգիոնալ տվյալ երկաթգիծը։ Պարոն Քոչինյան, Բրյուսելում կայացավ նաև Փաշինյան-Ալիև երկրորդ հանդիպումը, որը տեղի ունեցավ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի նախաձեռնությամբ, միջնորդությամբ։ Պետք է հիշել, որ Մակրոնը միջայտ հեռախոսազրույցեր ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ձեր կարծիքով ինչպիսին է այս հակամարտությունը, հիմա չեն օգտագործում Ղարաբաղյան հակամարտություն, հայ-ադրբեջանական հակամարտություն են, այսպես միջազգային կառույցներում այդ հակամարտության անվանումը հստակ չի դրում, բայց դիրքորոշումը հարցի հետ կապված ինչպիսին է Ֆրանսիայի եւ Ռուսաստանի, ինչ են քննարկում, այն օրակարգում ինչ կա։ Նախ բուն հանդիպումը, որը կարծես այդպես կուլուարային պայմանավորվածության արդյունքում ընդեղ ձերբերվեց եւ հապճեպ տեղի ունեցավ, այդ հանդիպումը ես այնքան չեմ կապում, ճիշտ ասած, ոչ Արցախյան հիմնարար արծի, ոչ էլ հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, որքան կապում եմ ներֆրանսիական գործընթացների հետ։ Երկու տարի Ֆրանսիայի մտրություններն եւ նախագահի տեխնացիներ կամ որոնք եկել են Հայաստան, Հայաստանից քննադատում են գործողի իշխանությունների ոչինչ չանելու համար, եւ ըստ էության սա այդ 500,000-անոց Ֆրանսիայի համայնքի ձայների համար պայքարի լույսի մեջ է պետք դիտարկել։ Բայց դանով հանդերձ, այն որ բոլոր հնարավորությունները եւ բոլոր ուրեմն տարբերակները պետք է աշխատել դրանց վրա եւ օգտագործել, դա էլ է փաստ։ Հիմա տեսեք ինչ է ստացվում վերջին մեկ ամսվա ընթացքում, փաստացի, հա։ Մինսկի խմբի համանախագահության 3 համանախագաներից 2-ը բարձրագույն մակարդակով հանդիպումներ են կազմակերպել կոնֆլիկտի կողմերի հետ։ Ճիշտը դա չի արվել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի մեջ, անձնական նախաձեռնությամբ կամ հենց միջպետական նախաձեռնությամբ, բայց ամենևս դա տեղի է ունեցել։ Հիմա ես կարծում եմ, որ ճիշտ աշխատանքի եւ ճիշտ օրակարգի պարագայում հնարավոր է կազմակերպել նաեւ 3-րդ համանախագահի հետ ուրեմն երակողմ հանդիպում, ինչը իր հերթին բավականին լուրջ ազդակ կդառնա Մինսկի խմբի համանախագահության ռեանիմացիայի ուղղությամբ։ Ինչը դա կարևոր։ Կոնֆլիկտի քննարկման ըստ էության 2 տարբերակ կա այս պայմանությամբ։ Մեկը դա, ինչպես գիտենք, Մինսկի խմբի համանախագահությունն է, որը Հայաստանը համարում է միակ օրինական ուրեմն եւ մանդատ ունեցող ձևաչափը այս կոնֆլիկտը քննարկելու։ Մյուսը դա երակողմ փակագծերում քառակողմ ձևաչափն է։ Հիմա այդ երակողմ փակագծերում քառակողմ ձևաչափը իրականում շատ ավելի, այսպես ասենք, վտանգավոր է, կոնֆլիկտային է, Հայաստանի վրա ճնշումներ գործադրելու ուրեմն տեսանելի ապագայում, ընդ որում ճնշումներ գործադրելու գնով զիջումներ ստանալու, ուրեմն երկու տարածաշրջանային տերությունները իրենց առանձնական օրակարգը շատ ավելի, այսպես, կոնֆլիկտային եւ այս ռոպեական ճանապարհով հասնելու պոտենցիալ կա, այնպես որ մեր նպատակը առնվազն այս փուլում պետք է լինի այո Մինսկի խմբի համանախագահության ուրեմն ձևաչափի ռեանիմացիային ուղղված աշխատանքները։ Ես կուզենայի նաեւ խոսեի ուրեմն երկաթգծից եւ միջանցքից ուրեմն ձեր նախորդ հարցի հետ կապված։ Նախ երկաթգծի հետ կապված կարևոր է շեշտել, որ ադրբեջանցիները կառուցում են այդ երկաթգծը եւ Արցախի հարավում ուրեմն իրենց կողմից 44-ը պատերազմում նվաճած տարածքներում իրենք 100 կիլոմետրից ավելի երկաթգծ արդեն կառուցել են։
իրենք ուրեմն նախկին Արցախ-ադրբեջանական շփման գծից համարյա հասել են Խոդաֆերի։ Ինչը նշանակում է, որ ճանապարհի կեսը մոտավորապես իրենք արդեն կառուցել են։ Հիմա սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ իրանք ունեն ինչ-որ վստահություն, թե այդ վստահությունը իրանք տվել են ռուսները, թե թուրքերը, հարգելի գործընկերոջ ասած, թե որ պրոյեկտի շրջանակներում, հա, այդ իհարկե դժվար ասեմ, բայց իրանք այդ վստահությունը ունեն եւ իրենք դա կառուցում են։ Ես իմ կողմից կուզեմ նայ ասել, որ ըստ իս, եթե ոչ ի սկզբանե, ապա արդեն տևական ժամանակ է, որ բովանդակային ուրեմն քննարկումների ժամանակ քննարկվում է միայն մեկ միջանցք, եւ այդ մեկ միջանցքը ամսի 9-ի 9-րդ կետն է։ Ես դրան ասում եմ ռուսական միջանցք։ Ոչ թուրքական, ոչ ադրբեջանական միջանցքները բովանդակային քննարկումների ժամանակ չեն քննարկվում, բանակցությունների ժամանակ դրանք չեն քննարկվում։ Քննարկվում է 9-րդ կետի իմպլեմենտացումը, եւ այո, հիմա քննարկվում է 3 դետալ. Ա. Մաքսակետ լինելու, եթե չի լինելու, Բ. Ժամկետ ռուսական կոնտրոլը այդ ճանապարհի վրա ունենալու, եթե չի ունենալու, որովհետեւ ըստ այդ հայտարարության կա ժամկետ ռուս խաղաղապահ կոնտինգենտի ուրեմն առաքելության, չկա ժամկետ այդ ճանապարհի կոնտրոլի վրա։ Եվ երրորդ, հայկական կողմը ոնց է, այսպես ասած, առրեսվելու այդ ճանապարհի հետ, որտեղ այդ ճանապարհը թե սահմանից սահման անցնում, ես պետք է անել ճանապարհի վրայով կամ տակով անցնել, հա, ոնց այդ ամենի չի կազմակերպվելու։ Արդյոք ռուսները այդտեղ, օրինակ Հայաստանի քաղաքացիների համար պասպորտ, բան, անձնագրային վերահսկողություն պետք է սահման, թե չպետք է սահման, այսպեսի հարցեր։ Այնպես իսկ ինչ վերաբերում այդ բարբարաբար կրկնվող այդ ադրբեջանական եւ թուրքական միջանցների մասին խոսույթին, կարծում եմ, որ դա մահակի դերն է տանում, այսինքն չհամաձայնվեք ռուսական միջանցքին, այսինքն այս 9-րդ կետի իմպլեմենտացմանը չհամաձայնվեք, մենք ուժով կվերցնենք ուսակենք Ադրբեջանը։ Ինչը չի նշանակում, որ դա միայն սպառնալիք է։ Այո, կա ուրեմն պոտենցիալ, այսինքն աշխարհական զարգացումների ինչ-որ ճանապարհ կա, որը կարող է բերել նրան, որ դա հենց տեղի ունենա, բայց այս փուլում դա մահակի դերն է կատարում, որը որ մեզ պետք է ստիպի համաձայնվել 9-րդ կետին։ Ինչպես վերաբերել, կուզեի Մակրոնի մասին էլ խոսենք, մենք երբենք չենք լքի հայերի նման տեսակի հայտարարություններին, մենք սիրում ենք, հա, երբ մեզ էսպես փաղակշում են, սիրում են, լավ հայտարարություններ են անում, այլ դա նման հայտարարությունները ինչ են ցույց տվել։ Դա բոլորը գիտեն մեր մասին, որ հայերին կարելի է ոնց որ ասած էգոն շոյել տենց ֆիզիկ-ֆիզիկ արտահայտություններով, բայց դա նույնպես ես կապում եմ ռեալ քաղաքականության մեջ, ինչպես վարվել, հա, նույնպես կապում եմ ներֆրանսիական, ուրեմն դա նույնպես ներֆրանսիական ֆենոմենը, ֆրանսիայի ներքին քաղաքականության կապված, Մակրոնի ոչին հարիր, եւ հետո տեսեք պատերազմի օրերին էլ չենք լսեցինք նման հայտարարություններ, որ մենք ձեր կողքին ենք, այնտեղ պատմական արդարություն եւ այլն եւ այլն, բայց ռեալ պոլիտիկի մեջ նման ուրեմն արտահայտությունը շատ լուրջ վերաբերվել կարծում եմ չարժի։ Պարոն Նահապետյան, միշտ քննարկման է ենթարկվում Արևելյան գործընկերության գագաթնաժողովի հռչակագրի տեքստը, որտեղ ամեն մի բառ խոշորացույցով է դիտարկվում։ Մենք միշտ քննարկում ենք հատկապես հակամարտություններին վերաբերող հատվածը, թե տարածքային ամբողջականությունը ազգերի ինքնորոշումն է գերակայում, կարևորվում։ Ամեն դեպքում այս անգամ էլ կարծես թե գագաթնաժողովի հռչակագիրը եզրափակիչ ակտ է, առանձնապես տարբերվող չէր նախորդ անգամներից։ Այս անգամ մտահոգություն կար տարածաշրջանում ապակայունացման եւ միջազգային նորմերի խախտման փորձերի վերաբերյալ, բայց նորից այսպես անհասցեին։ Ինչ է կարծում, արդյոք Հայաստանը չպետք է ջանքեր գործադրեր պատերազմից հետո, որ նման իրավիճակներում, նման միջազգային կառույցներում, հռչակագրերում հասցեական լիներ Ադրբեջանի ուղված այսպես հայտարարություններ լինեին։ Մենք արել ենք նման աշխատանք, նկատելի է։ Արդյունքներից է պետք ելնել։ Կան նման արդյունքներ, չէ, ուրեմն աշխատանքը սխալ է կազմակերպվել։ Բնականաբար մաքսիմալ ջանքեր պիտի դրվեին այդպիսի արդյունքներ ստանալու համար, բայց ես ուզում եմ հստակ լինի, որ այո, իհարկե քաղաքականության մեջ կա այդ գործոնը, որ մարդը տեղյակ չէր, եթե տեղյակ լիներ, քո կողմից կլիներ եւ այլն եւ այլն, բայց դա մեծ կոմպոնենտ չի, որովհետեւ եթե որևէ բան բխում է այդ երկրի կամ այդ երկրի պատվիրակների շահերից, իրենք լավ էլ տեղեկանում են, լավ էլ գալիս են, պնդում են այն, ինչ քեզ պետք է։ Այսինքն հնարավորություն էլ չկար գուցե։ Չէ, չեմ ասում հնարավորություն չկար։ Հետեւաբար ես խնդիր ավելի խորը բանի մեջ եմ տեսնում։ Արդյոք մենք կարողանում ենք մեր կոնֆլիկտում, մեր շահերը տեղավորել ընդհանուր խճանկարի շրջանակներում։ Մենք հասկանում ենք ինչ շահեր ունեն մյուսները եւ արդյոք ճիշտ ենք խաղադրույքներ անում այս տեսանկյունից։ Ինձ մոտ տպավորություն է, որ մենք չենք հասկանում։ Չի վերլուծվում։ Այդ վերլուծական աշխատանքը չկա, այդ վերլուծական միտքը չկա, և կազմակերպչական կողմը չկա։
այսինքն դրանով պիտի զբաղվեն ինստիտուտներ կանոնավոր կերպով եւ կոնկրետ խնդիրներ պիտի դրվեն եւ կոնկրետ տեղեկատվություն պիտի մատակարարվի այդ ինստիտուտներին հետ վերլուծության համար ինչ այսօր Հայաստանի Հանրապետությունը չի անում հետեւաբար մենք աչքերներս փակ ենք գնում միջազգային քաղաքականության խոճուտ ճանապարհներով օրինակ մինչեւ եթերն էլ խոսում ենք դրա մասին որը մեկը հիմնավորապես կարող են նկարագրել գրել թե ինչ փոխվեց Brexit-ից հետո եվրոպական տարածաշրջանի քաղաքականության մեջ, մերձավոր արևելյան քաղաքականության մեջ, ինչպիսի գործոն է իրենից ներկայացնում Միացյալ Թագավորությունը այս պահին եւ ինչ շահեր ունի, որովհետեւ ինձ թվում է, որ այդ հարցի հիմնավոր պատասխանը մեր խնդիրների միառելի ցանկի բանալիները իր մեջ պարունակում բայց մենք այդ հարցերի պատասխանները չունենք եւ առանձնապես ես փութաճանությունն էլ չեմ տեսնում այդ հարցերի պատասխանները ստանալու ուղությամբ որովհետեւ եթե այդ ըմբռնումը լիներ Հայաստանը 2 տարի Միացյալ Թագավորությունում առանց դեսպանի չէր մնա Ի վերջո Ադրբեջանը ներխուժել է նաեւ Հայաստանի սուվերեն տարածք Պարոն Ստեփանյան չպետք է արդյոք սա եւս դատապարտվեր Եվրամիության կողմից նման գագաթնաժողովի շրջանակներում ի վերջո արևելյան գործընկերության գագաթնաժողով էր որտեղ Եվրոպայի հարևանության երկրների ճակատագրին վերաբերող հարցեր էին քննարկվում Սա մեր թերությունն է Ադրբեջանը նոյեմբերի 16-ին սանձարարեց հերթական մինի պատերազմը դա ամենամեծ գործողություններն են եղել 44-օրյա պատերազմից հետո Դուք այդ հարցը նոր տվեցիք հարգելի կոլեգաներին։ Տեսեք, մենք նույնիսկ Ֆրանսիայի կողմից չլսեցինք որևէ դատապարտում այդ փաստի։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն հորդորեց կողմերին վերջացնել այդ արյունահեղությունը։ Այսինքն ես կարծում եմ, որ տվյալ դեպքում եւ այդպիսի հորդորներ մենք լսեցինք բոլորի կողմից։ Ես հիմա կարող եմ թվարկել, շատ ուրախալի հետևել եմ դրան։ ԱՄՆ-ի պետքարտուղարության Եվրոպական խորհրդարանի բոլորի կողմից նույն բաներ մոտավորապես կողմերին նույն հորդորներ այն դեպքում երբ որ Ադրբեջանը բացահայտ կերպով ագրեսիա դրսևորեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ կարծում եմ մենք պետք է մտածենք ինչու այդպես եղավ եւ ես չեմ կարծում որ դա եղավ մեր ղեկավարության վատ աշխատանքի պատճառով կան ավելի ծանրակշիռ փաստեր կան աշխարհակայական գործոններ մենք պետք է հասկանանք, դա էլ շատ ճիշտ ասվեց, ինչու այդպես եղավ։ Ինչու այդպես եղավ, որ այդ օրը, նոյեմբերի 16-ին մենք մնացինք միայնակ։ Դա շատ կարևոր է։ Հա երբ որ մենք դա հասկանանք, մենք նոր կարող ենք արդեն ասել, ինչու չասեցին կամ ոնց եղավ, ինչ եղավ։ Այսինքն մենք պետք է ընդհանուր պատկերը հասկանանք։ Իսկ այդ հասկացողությունը ես չեմ տեսնում։ Մեր պետական պաշտոնյաների կողմից հայտարարությունում ես դա չեմ տեսնում։ Ես խնդիրը այդտեղ եմ տեսնում։ Պարոն Քոչինյան, Բրյուսելում չխոսվեց Արցախյան հիմնախնդրի մասին։ Նման ձևակերպում չեղավ, չնայած միջազգային հանրությունը կարծես թե կողմ է նրան, որ հիմնախնդիրը դեռ կարգավորման կարիք ունի, քաղաքական կարգավորման, բայց առանձնապես նման ձևակերպումներ մենք այս անգամ չնկատեցինք։ Դուրս է մղվում արդեն առաջին պլանը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորումը։ Այստեղ խնդիրներ մենք չենք ունենում։ Ուրմենախ առաջինը էական չի թե եմ արևելյան գործընկերության հետ հանդիպման ժամանակ ինչպեսի շրջադեմ։ Նո, իհարկե էական է, բայց դա այսպես բանալի հարթակը չէ այս հարցով զբաղվող։ Կարևորը ՀՀ Մինսկի խմբի համանախագահության վերջին, ուրեմն համանախագահների վերջին հայտարարության մեջ դա շատ հստակ նշվում էր, որ Արցախի հիմնարձի կարգավորման հետագա ուրեմն զբաղվելու ցանկություն կա կողմերին կոչյան վերադառնալ սեղանին եւ այլն, այսինքն այնտեղ այն հարթակում, որը որ պրոֆեսիոնալ է զբաղվում այդ հիմնահարցի լուծմամբ, մինչև հիմա խոսվում է Արցախյան հիմնարձի կարգավորման։ Հիմա սրան զուգահեռ, տեսեք ինչ իրավիճակ կա։ Մենք արդեն ունենք երկու առանձին կոնֆլիկտ հստակություն։ Մեկը դա Արցախյան հիմնահարցն է, մյուսը Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտն է, որտեղ այն պայմանությամբ, այն պայմանից սկսած, երբ որ Ադրբեջանը ներխուժեց Հայաստանի ինքնիշխան տարածք, դա կոնֆլիկտ դա դարձավ առանձին կոնֆլիկտ, դա արդեն կապ չունի Արցախյան հիմնահարցի հետ։ Սա, եթե Արցախյան հիմնահարցը ինչ-որ կոնկրետ ընդդեմ դիվանագիտական գործընթաց կա, եթե դա տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշում եւ այլն, ապա սա հստակ ներխուժում է հարևան երկրի, ուրեմն ինքնիշխան տարածք։ Հիմա եթե Ադրբեջանը ուրեմն պնդում է անում, որ
կա այլևս հայ-ադրբեջանական հարաբերություններ չկա Արցախյան հիմնահարց, ես կարծում եմ մեր պնդումը պետք է առնի, որ կա եւ նա եւ նա, կա եւ հայ-ադրբեջան կոնֆլիկտ եւ կա Արցախյան հիմնահարց, մենք երկու ուղղությամբ պետք է շարունակենք աշխատել, երկու կոնֆլիկտների ուրեմն եւ քննարկումը եւ դրանց հանգուցալուծմանը հասնելու ուղղությամբ։ Միևնույն ժամանակ, տեսեք մի կարևոր հանգամանք էլ կա, հա։ Ընդհանրապես Արցախի քաղաքական ճակատագրի վրա որոշում կայացնելու հնարավորությունն նա, ով ապահովում է Արցախի ֆիզիկական անվտանգությունը։ Հիմա այս փուլում Հայաստանը չի ապահովում Արցախի ֆիզիկական անվտանգությունը, եւ ըստ այդմ այս փուլում ինքնախապեյություն է չափազանց, այսպես ասենք, ոնց ասեմ, որ դա շատ կոպիտ չհնչի, էլի, բանը, ինքնախապեյությունը Արցախյան հիմնահարցի քաղաքական կարգավորման մեջ այս փուլում Հայաստանի դերի գերագնահատումը, որովհետև այս փուլում Արցախյան հիմնահարցի քաղաքական կարգավորման մեջ ավելի շատ ասելիք ունի Ռուսաստանը, Ադրբեջանը, Իրանը, Թուրքիան, քան Հայաստանը։ Այն որ պահին, որ ուժային բալանսը կվերականգնվի, եւ եթե այն վերականգնվի, նոր մենք կարողանանք խոսել սա 44-րդ պատերազմը մեր պարտության արդյունքում է։ Պատերազմներում պարտությունները ունենում են հետևանքներ, եւ սա այդ հետևանքն է։ Եվ ես ցավոք չէի պետք արձանագրել, հա, որ այդ կատաստրոֆան, որը որ մեր այդ տեղի անոց է 44-րդ պատերազմի դեպքում, ոչ միչ չեն անցալվել, թե ինքը ինչ հետևանքներ ունենալու։ Մինչև հիմա չկանկալում է, թե ինքը ինչ հետևանքներ ունենալու։ Հետևանքներից մեկը այն է, որ Հայաստանը այլևս Արցախի քաղաքական կարգավորման գործընթացում չասեմ ընդհանրապես խաղացող չէ, բայց առաջին խոսեցողներից եւ առաջին բանակցողներից մեկը չէ այլևս։ Եվ դրանով էլ անորոշ է դառնում Արցախի կարգավիճակը ապագան եւ գուցե եւ շատ չասենք անորոշ է դառնում, բայց մեզանից կախված չէ դառնում, կախված է դառնում այլ ուրեմն ուժերից։ Այո, արդեն ամփոփենք մեր խոսակցությունը նաեւ պարոն Ապետյան, խոսենք նաեւ Հայաստան-Եվրամիություն երկկողմորակարգերի մասին։ Մենք արդյոք օգտագործում ենք մեր ամբողջ պոտենցիալը։ Այս Գագաթ Ժողովի հրճակագրում նշվեց, որ Եվրամիությունը 2.3 միլիարդ եվրո է հատկացնում արևելյան գործընկերության երկրներին, որը կարող է մինչև 17 միլիարդ եվրո պետական և մասնավոր ներդրումներ մոբիլիզացնել։ Մենք ֆինանսական աջակցություն ենք ստանալու, մենք արդյոք դա կարողանում ենք մեր ինստիտուտները կայունացնելու համար օգտագործել, այդ ձեր գնահատականը կուզեի դրա մասին իմանալ։ Դեռ վաղ է այդպիսի գնահատական տալ, որովհետև դա նախկին փորձը հաշվի առնելով գծա ինչի անցյալում տեղի ունեցածների ու ներկայի միջև կապը, այո, ինչ որ առումով այդպիսի կապ կա, որովհետև այն պետական ապարատը, որը թույլ է տվել հյուսիսարավ ճանապարհի ֆինանսական միջոցների մսխումը, այդ պետական ապարատը այսօր էլ կա, կանգուն է եւ բավականին լավ է իրեն զգում, գլխացավ չունի, ախորժակը տեղնա, հետևաբար այս առումով մենք ձեռք չենք այդ վտանգներից, այդ փողը կգա կսկսի ծախսվել եւ արդյունավետության մասին։ Եւ մենք պիտի հսկենք Հայաստանի քաղաքացիական հասարակությունը, քաղաքական ուժերը, մարդիկ, մասնագետները, յուրաքանչյուրս մեր պարտքը պիտի համարենք, եթե մենք ուզում ենք դեռևս ունենալ պետություն, մենք պիտի պատշաճ կարողանանք տեղաբաշխել եւ մաքսիմալ օգուտների վերածել այդ ծրագրի շրջանակներում մեզ տրվող ֆինանսական միջոցները, որովհետեւ եթե մենք երկրորդ անգամ էլ փողը ծախսեցինք, արդյունք չստացանք, ես խիստ կասկածում եմ, որ մենք այլևս գոյություն կունենանք, որ մի հատ էլ հետո մտածենք, բա ինչի էտենց եղավ կամ ինչի էտպես չեղավ։ Այս այդ մասով կյանքն է ցույց տալու, ես վտանգավոր հեռանկարներ տեսնում եմ, ես տեսնում եմ մի կառավարություն, որը 140 միլիոն դոլար է արտաբյուջե է գցում կառավար վարչապետի աշխատակազմին, այսինքն փող, որի ծախսման նպատակը անհայտ է, ինչի վրա ուզենան կծախսեն։ Այդպիսի կառավարությունը շատ ու շատ իր է պետք հսկել, թե ինչպես են այդ գումարները ծախսվում։ Մի այսպես նշում, Ղարաբաղյան խնդրում Հայաստանի դերակատարման եւ կշռի մասով, եթե մենք այս ակնթարթի մասին խոսելու լինենք, ոչ թե ժամանակաշրջանի կամ չգիտեմ առհասարակ հարատև հեռանկարի մասին, եթե ակնթարթի մասին ենք խոսում, այո, այս պահին մենք շատ ավելի քիչ դերակատարում ունենք, քան ունեինք մինչև սեպտեմբերի 27-ը, բայց այդ
Գայթակղությունը շատ մեծ է ասելու, որ վայ մեզնից քիչ բան է կախված ու ընկնելու են հարատև համեմատությունների մեջ, որ չգիտեմ, այ միշտ կա այս կենթանուց ավելի մեծ կենթանի, որ ամեն ինչ որոշում է այս ռեգիոնում եւ այլն եւ այլն, Հայաստանը ինչպես նաեւ այդ բանակցային գործընթացում ներգրավված բոլոր մյուս մասնակիցները ունեն կաշկանդվածություններ, վախեր, զսպող գործոններ եւ միջազգային հարաբերություններում ազդեցության հնարավորությունը ոչ այնքան չափերի, ինչքան այդ չափերի միջև հաստատվող բալանսի մեջ է։ Այս առումով ես այդքան վատատեսական չեմ նայում Հայաստանի կշռին եւ այդ կոնֆլիկտի մասելիքին։ Առնվազն առանց մեզ այդ հարցը հնարավոր չի լինելու լուծել։ Սա բնավ չի նշանակում, որ մեր մասնակցությամբ այդ հարցը կլուծվի մեր սրտով, բայց առանց մեզ այդ հարցը հնարավոր չի լինելու լուծել։ Եվ սա արդեն մի բռնակ է, որից կարելի է բռնվել եւ փորձել վերբարձրանալ։ Վերբարձրանալու ճանապարհը բավականին պարզ ձևակերպվող, բայց բավականին դժվար իրագործելի մի գործընթացի մեջ է, որը կոչվում է կառուցել պետություն։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, Factor TV-ի ուշադրության կենտրոնում այսօր Բրյուսելում տեղի ունեցած Արևելյան գործընկերության գագաթնաժողովից հետո եղած արդյունքներն էին։ Կհանդիպենք։